Ողջույն, հարգելի հեռուստադիտող։ Եթերում կրկին Ռուսաստանի 5 րոպեում հաղորդաշարն է։ Այսօր կճանապարհորդենք դեպի Նովոսիբիրսկ։ Ռուսական կայսրության կամքով ծնված, հեղափոխությամբ դաստիարակված 20-րդ դարի հարուստ ժառանգ Նովոսիբիրսկը բնակչության թվով Ռուսաստանի Դաշնության 3-րդ քաղաքն է։ Այն գտնվում է Օբ գետի ափին, արևմտասիբիրյան հարթավայրի հարավարևելյան մասում։ Զբաղեցնում է ավելի քան 500 քառակուսի կիլոմետր տարածք և ունի ավելի քան 1,600,000 բնակչություն։ Քաղաքը առևտրի, բիզնեսի, մշակույթի, արդյունաբերության, տրանսպորտի, գիտության ու կրթության պետական նշանակության կենտրոն է։ Նովոսիբիրսկի պատմության առավել ուշագրավ դրվագները մեր տեսանյութում։ Նովոսիբիրսկը Ռուսաստանի այն բազմաթիվ քաղաքներից մեկն է, որոնք առաջացել են Մոսկվան Վլադիվոստոկի հետ կապող աշխարհում ամենաերկար տրանսսիբիրյան երկաթուղային մայրուղու կառուցման շնորհիվ։ 1893 թվականին այժմյա Նովոսիբիրսկի տարածքում Օբ գետի վրա կառուցվում է այդ մայրուղու կարևորագույն հանգույցներից մեկը՝ Օբի կամուրջը։ Հենց 1893 թվականն էլ ընդունված է համարել Նովոսիբիրսկ քաղաքի հիմնադրման տարեթիվ։ Հիմնադրման ժամանակ բնակավայրը կոչվել է Նովոնիկոլայևս։ 1903 թվականի դեկտեմբերին Նիկոլայ II ցարի հրամանով Նովոնիկոլայևսկին շնորվեց քաղաքի կարգավիճակ։ 1912 թվականին Նովոնիկոլայևսկում տարրական կրթությունը դարձավ պարտադիր, մինչ այդ Ռուսաստանում այդպիսի կրթական բարեփոխում տեղի էր ունեցել միայն Յարոսլավլ քաղաքում։ Խորհրդային կարգերի հաստատումից հետո 1926 թվականին քաղաքը վերանվանվեց Նովոսիբիրսկ։ Նովոսիբիրսկը միաժամանակ և արդյունաբերական հսկագործարանների և բազմաթիվ բարձրագույն կրթական հաստատությունների քաղաք է։ 1941-ին Լենինգրադի շրջափակման հետևանքով Նովոսիբիրսկ են ներգաղթում 130,000 լենինգրադցիներ, որոնց շարքերում մեծ թվով մտավորականներ ու գիտնականներ կային։ Նովոսիբիրսկ են բերվում նաև գործարաններ ու ինստիտուտներ, որքան էլ որ տարօրինակ հնչի, սակայն պատերազմը Նովոսիբիրսկում գիտության զարգացման համար նպաստավոր պայմաններ է ստեղծում։ 1957 թվականին քաղաքի կենտրոնից 28 կիլոմետր հեռավորության վրա կառուցվում է ակադեմիական քաղաքը, որը Նովոսիբիրսկին գիտության համաշխարհային կենտրոնի հռչակ է շնորել։ Նովոսիբիրսկը ոչ միայն Ռուսաստանի, այլ նաև աշխարհի ամենաարագ աճող քաղաքն է։ 1962-ին քաղաքը բնակչության աճի թվով ռեկորդ է սահմանել։ 70 տարիների ընթացքում քաղաքի բնակչությունն ավելացել է 1 միլիոն մարդով։ Այդ ցուցանիշն աշխարհում դեռ գերազանցված չէ։ Խորհրդային տարիներին Նովոսիբիրսկի ճարտարապետությունը հակվում էր դեպի սովետական կոնստրուկտիվիզմը։ Քաղաքում քիչ են ճարտարապետական մտքի գլուխգործոցները։ Զբոսաշրջիկներին Նովոսիբիրսկը ներկայանում է շոգեքարշ գնացքների թանգարանով։ 104 ցուցանմուշների մեջ նաև ցարական վագոնն է։ Ասում են, որ այս վագոնում տրանսսիբիրյան մայրուղով ճանապարհորդել է Նիկոլայ II ցարը։ Նովոսիբիրսկի կենդանաբանական այգում է բնակվում ամենաբազմազան կատվազգիների ամենամեծ ընտանիքը Ռուսաստանում։ Որոշ կատվազգիներ իրենց ծագումով ու ժառանգականությամբ բացառապես ունիկալ են, ինչպես օրինակ լիգրը, արյուծից ու վագրից ծնված կատվազգին, կամ աֆրիկական արյուծներից մեկը, որը իր հայրենի բնակավայրում վերջին 160 տարիներին չի հանդիպել։ Սակայն Նովոսիբիրսկի գլխավոր հպարտությունը օպերայի և բալետի Ռուսաստանում ամենամեծ թատրոնն է, ամենամեծ թատրոնի շենքով ու ամենամասշտաբային դեկորացիաներով։ Այս թատրոնն անվանում են Սիբիրյան Կոլիզեյ։ Թատրոնի խաղացանկի ամենահայտնի բեմադրությունը Աիդա օպերան է։ Այսպիսին էր Նովոսիբիրսկ քաղաքի պատմությունը, քաղաք, որ աճում ու զարգանում է, որ գրավում է գիտնականներին ու արվեստագետներին, քաղաք, որի բնակիչներ ապագայի հետ մեծ հույսեր են կապում։ Երկու 2017 թվականի ցուցանիշներով Նովոսիբիրսկը Ռուսաստանի Դաշնության կյանքի համար լավագույն պայմաններն ունեցող քաղաքների տասնյակում է։ 10 լավագույնների ցանկում հայտնվելու համար Նովոսիբիրսկի հիմնական որոշիչը որակյալ կրթության համակարգի առկայությունն է։ Նոր Սիբիրի մայրաքաղաքի մասին այսքանը, կհանդիպենք անծայրածիր Ռուսաստանի մյուս աշխարհագրական լայնություններում։ Ցտեսություն։